Պան Ավետյան, կախական համայնքի բնակիչները ճանապարհ են փակել, ինձ հետաքրքիր էր պատճառը։ Ճանապարհի խնդիր կար անանցելության, դանալ է, դե քանդված էր, հնուցը լացել։ Բայց հիմա այս այդ հարցին արագ կարգավորում կտանք, հիմա ճանապարհները բացած, ոչ մի խնդիր չկա արդեն գյուղում։ Երորդը բացել են, արագի մեջ այդ լուծումը կտանք, մասպետարան ենք զանգել, մի խոսքով լուծումը կելնի, ժողովրդի հարցը կբավարարի։ Այսինքն միջ համայնքային ճանապարհը ճիշտ հասկացա, անցանելի չէր, սարքին չէր։ Դժվար անցանելի է, էլի։ Ինչ ճանապարհ կոմունիստի վաղվա ասֆալտն է քանդվել է հետա, բայց այդ հարցի լուծումը արդեն կլինի։ Լուծում ինչպես հասկանանք, մարզպետարանը պետք է ասֆալտապատի։ Չէ, տեխնիկաններ կտրամադրեն, կհարթեցնենք այդ ճանապարհը, կդառնա անցանելի, իսկ ասֆալտապատում հետի կմնա հետո, որովհետև հիմա չի կարելի։ Հետո երբ, պարոն Ավետյան։ Դե դա արդեն մենք կառավարությունից պատասխանել, որ հիմա ցանկ մեզ բարձ գրնի։ Այսինքն ասֆալտապատման պահանջով դիմել եք կառավարություն, ճիշտ հասկացա, որպիսի գումար հատկացնեն։ Այո, դիմել ենք, եթե ծրագրի մեջ երևի կնախատեսի, բայց այս պահին ճանապարհները, որ անցանելի լինի, ժողովրդի առաջնային հարցերը չի պատրաստվում։